Cel enem im veroma im hungerisnat im akhborosnat miatsats mer zhortinat mer taganerinat miatsats esti amur vnkatsats es surp hogin iran kani vor munk sestegan yes ta vstahetsnum u havatatsnum um ver munk thugelu chan sesni tegasharjni torkya uran apranka uran alerya hsne Qarabag yes asalum nakhntrum um sovats mna kan te thogim en verasma torken alerya hsne artsakh Da, este pentru Hăluciumini. Mince verci, mai care alăm. Mince verci, mai care le vom, un meț, noramor, haftamac ne-i tunelu. Eschami pe jovut. Bogdjum Sirile Hairena Kister, își peste stomec, meng hai steveng, aschilan, acna cea na pari. Ai în carții knere, vor în cor, șorgean argument, ipre, Rusneri mijamă toțiam, adăbăjaniți umanitar octuțiune, era focum, Arțah, la sute. Păstaiți nume în bolorit vor, Aisor, Orva în Tațcun, voci mi automechina rusacan, voci mi ber, citera pohel, canivor, Aiscanov, în Caistere, e nici peste nume, echenaiu pagele, ceanapara, Micev, Stugeng, Bolor mekinanere, voci mi mekina, ci ansnum, aistehov. Eu uzumem vstahetsnel bolorin. Vor irok, voci mi rusakan mekina, adelbejanic humanitar oknutsun, cam vorevice ber, ci te rapohelu, arcahi hanarapetutsun. Iete arcahcin unikarik, unek mien mek janapar, da, lacini, mijanski, apasharjapakumne, iev mek. Ունենք միայն մեկ օգնության տեղ եւ դա Հայաստանի օգնությունն է։ Եթե Հայաստանից ուղարկված հումանիտար բեռը չի հասնում Արցախ, ապա որևիցե ոչ մեկի օգնության կարիքը մենք չունենք։ Հատկապես առանձնապես Ադրբեջանի։ Շնորհակալություն։ Բունկերի հետ կապված խնդիրը։ Այո, այն մարդը դեռ պետք է ստուգվի թե ինչքանովա իրավազոր եղել իր այդ բունկերում գտնվել։ Կռահում եմ, որ առնվազն ինչքան հնարավորա չեմ բացառում, ամեն դեպս ինչքան ես հասցրել եմ այդ թեման ուսումնասիրել, ինչքան մյուս անձանց ներկա գտնվել նա եղել իրավազոր, որովհետև ուսադիրով լինել դա դեռ չի նշանակում, որ դու բոլոր տեղերը, որտեղ երբ ուզենաս կարող ես մուտք ունենալ, դրա համար պետք է գործողում, հրաման, կարգ եւ այլն եւ այդպես շարունակ։ Կնոջս հետ կապված պատմությունը հետևյալն է։ Երբ որ պատերազմը սկսել է, կինս ինձ ասել է, որ երբ որ այնտեղ պատերազմ է, ես չեմ կարա Երևանում ուղղակի որևէ պարապ մնամ։ Գնամ այնտեղ, գոնե մարդիկ կլինեն, օգնություն ցույց տալու խնդիր կլինի, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ բնականաբար այնտեղ տեղյակ են եղել, դուք ես չգիտեմ, Դուք ես շփվել եմ այնտեղ։ Ինչ պատկերացում ունեք այդ օրերի Ստեփանակերտի մասին։ Ես այնտեղ եմ շփվել եմ։ Եվ առավելևս, եթե չէ, ես ուրիշ հարց եմ տալիս։ Մենք ինչ պատկերացում ունենք այդ օրերի Ստեփանակերտի մասին։ Այդ օրերի Ստեփանակերտը առնվազն բնակության առումով էականորեն Այո, այսինքն ագին մարդիկ, կանայք, ընտանիքներ լքել էին Ստեփանակերտը։ Եվ իմ կնոջ այնտեղ գտնվելու սիմվոլիկի մասն էր, որ նաև մենք մեր ներկայությունը այնտեղ ապահովենք։ Եվ այնտեղ կային մարդիկ, ովքեր չէին կարողացել կամ չէին կարողացել ուզած նկուղներում էին, սննդի խնդիր կար եւ այլն տարբեր օգնության, եւ կնոջս այնտեղ մեկնելու նպատակը եղել է դա։ Եվ հնդացած, բնականաբար նաև Լեռնային Ղարաբաղ ղեկավարության հետ եղել է, տեսել են, շփում ա եղել, եւ այնտեղ գաղափար ա հնչել, որ գուցե իմաստ ունի, որ 10 րոպեով գնանք նաև, որպեսզի հրամկազմը տեսնի, որ վարչապետի կինը գտնվում ա, Հայաստանի վարչապետի կինը գտնվում ա Ստեփանակերտում։ Եղել են մարդիկ, ովքեր մտածել են, որ դա դրական բան կունենա, ներգործություն կունենա, որ մանավանդ այդ ծանր մթնոլորտում, որ վարչապետի ընտանիքի անդամը այնտեղ է գտնվում, եւ առաջարկ ա եղել գնալ 15 րոպեով քաղաքավարական այց անել
հրամ կազմին։ Այդ քաղաքավարական այցը եղել է, գնացել է, բարևել է, ողջունել է, 10-15 րոպե մնացել է այնտեղ եւ դուրս է եկել։ Որից հետո արդեն, երբ որ մարտական գործողությունները շարունակվել են, որից հետո արդեն նաեւ էտել եմ ուզում ընդգծեմ, կինս իր նախաձեռնությամբ նաեւ կանանց կոչով դիմել է, ձևավորվել է կամավորական ջոկատ փոքր, որը գնացել է եւ Սյունիքի մարզում իրականացրել է մարտական պատրաստություն, որից հետո նաեւ եղել է մարտական դիրքում, իհարկե ոչ ամենաառաջին գծում, երկրորդ գծում մարտական դիրքում իրականացրել են մարտական հերթապահություն։ Այս ամբողջ պատմությունը։ Շատ լավ։ Ես հարցի շուրջ